Եգիպտոսում մի մահմեդական մարդ տեսնելով իր կնոջ աստվածաշունչ կարդալիս, սպանում և թաղում է նրան։ Կնոջ հետ ողջ վիճակում թաղում է նաև իր երկու երեխաներին, կաթնակեր և 8-ամյա աղջնակներին։ Իր այս կատարած հանցագործության մասին նա տեղեկացնում է ոստիկանությանը, մեղադրելով որ եղբորը։ 15 օր անց նույն ընտանիքի անդամներից մեկը մահանում է։ Ուղարկավորության ժամանակ հողի տակ գտնում են երկու երեխաներին, որոնք դեռ ողջ էին։ Այս դեպքը բարկացնում է մարդկանց և այդ մարդուն դատապարտում են մահվան։ Եգիպտոսի ազգային հեռուստաալիքի հարցազրույցի ժամանակ 8-ամյա աղջնակին հարցնում են, թե ինչպես են ողջ մնացել։ Աղջնակը պատասխանում է. «Ամեն օր լուսավոր զգեստներ հագած մի մարդ գալիս էր մեզ մոտ և կերակրում մեզ. Նրա ձեռքերին թարմ և արյունահոս վերքեր կային. Նա արթնացնում էր մայրիկիս և մայրիկս կերակրում էր փոքրիկ քույրիկիս»։ Մահմեդական Միկին Եգիպտոսի ազգային հեռուստաալիքով ասել է. «Այդ մարդը անկասկած Հիսուս Քրիստոսն է, որովհետև ոչ ոք չէր կարող նման բան անել»։ Մահմեդականները հավատում են, որ Հիսուս Քրիստոսը կարող է այսպիսի բաներ անել։ Սակայն վերքերը, որոնց մասին անդրադարձել է աղջնակը, վկայում են այն մասին, որ Հիսուսը իրապես խաչվել է և հիմա կենդանի է։ Բայց ակնհայտ է, որ այդ փոքրիկ աղջիկը չի կարող նման պատմություն հնարել, և ավելին, այդ երկու աղջնակները անհնար էր, որ ողջ մնային առանց իրական հրաշքի։ Փառք, ամենակարող, խաչյալ և հարությալ Հիսուս Քրիստոսին։ Հավատատեր Հիսուս Քրիստոսին և կփրկվես դու և քո ամբողջ տունը։ Ամեն։